Հարգելի բարեկամներ, մասնագետ օնլայնն է Շանթի ուղի եթերում, ես Դավիթ Պետրոսյանն եմ բարև ձեզ։ Այսօր առաջի անգամ նոր տարում մենք հանդիպում ենք ուղի եթերում, և ես կցանկանամ ընդամենը մի բան, եկեք չհիվանդանանք, այս տարի չհիվանդանանք, թե ինչ կլինի մյուս տարի, արդեն կորոշենք, երբ որ կսկսվի 17 թիվը։ Ով հիվանդ չի, նա առողջ է։ Սիրելի բարեկամներ, եկեք այսօրվա հաղորդումը սկսենք մի տեսանյութից, և հետո պարզաբանումներով կգնանք ամեն ինչ հասկանանք։ Դասընթացները անցնում են բժիշկներ տարբեր բժշկական կենտրոններից, Մուրացյան համալսարանական հիվանդանոցից, հանրապետական հիվանդանոցից, Արաբկիրի հիվանդանոցից, մանկական Մասիվի հիվանդանոցից, այսինքն այդ բոլոր հիվանդանոցներում կլինի մասնագետ, որը կկարողանա հիվանդին օգնել անցնել պոմպային թերապիայի։ Պոմպային թերապիան նորագույն տեխնոլոգիաներից է դիաբետի բուժման մեջ, և դա թույլ կտա մեր բժիշկներին և հիվանդներին ավելի ժամանակակից մեթոդներ օգտագործել դիաբետի բուժման մեջ։ Ամեն 1 կամ 2 րոպեի ընթացքում ներարկվում է ինսուլինը փոքր դոզաներով։ Պոմպերի շնորհիվ հիվանդը հնարավորություն ունի չսրսկվել ամեն օրը մի քանի անգամ։ Այդ պոմպերը կարող են օգտագործվել ոչ միայն տիպ 1 դիաբետի ժամանակ, այսինքն երիտասարդների համար, նաև տիպ 2 դիաբետի ժամանակ, մեծահասակների մոտ և հղիների համար։ Հսկողությունը նույնպես պետք է մնա բավականին լուրջ հիվանդի կողմից, բայց նա չի ունենա արդեն այդ ամենօրվա սրսկումները և ավելի լավ արդյունքների կհասնի, որովհետև շատ բոլոր հիվանդներն էլ գիտեն, որ շատ ուշադիր են, հաշվում են ինչ են ուտում, երբ են ուտում, ֆիզիկական ակտիվություն, ամեն ինչը հաշվի առնելով, միևնույնն է շատ անգամ դժվար է լինել հասնել դիաբետի կոմպենսացիա, այսինքն կարգավորել թվերը շաքարի արյան մեջ, իսկ պոմպերը այդ հնարավորությունը տալու են հիվանդներին։ Հարգելի բարեկամներ, երևի հասկացաք, որ խոսելու ենք շաքարային դիաբետի մասին, ներկայացնում եմ մեր տեսահոլովակի հերոսուհուն Երևանի պետական բժշկական համալսարանի էնդոկրինոլոգիայի ամբիոնի վարիչ, Մուրացյան համալսարանական հիվանդանոցի էնդոկրինոլոգիայի կլինիկայի ղեկավար, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության գլխավոր մանկական էնդոկրինոլոգ, բժշկական գիտությունների դոկտոր Ելենա Աղաջանովային, և մեր մյուս հյուրին, Երևանի պետական բժշկական համալսարանի նույն էնդոկրինոլոգիայի ամբիոնի ասիստենտ, Էքսիոլ պոմպային ինսուլինաթերապիայի կենտրոնի բժիշկ էնդոկրինոլոգ Լուսինե Քալանթարյանին։ Բարև ձեզ, ձեր անցած տոները շնորհավոր, իմ սիրելի կոլեգաներ։ Բժշկուհի Աղաջանովա, հարցը առաջի ձեզ, ինչի մասին էր խոսքը։ Այդ դուք ներկայացրեցիք, բայց կուզենամ հիմա ասեք, թե ինչի էին հավաքվել, ովքեր էին այնտեղ, և ինչ հարցի մասին էր գնում խոսքը։ Խոսքը գնում է ինսուլինի ներարկման նորագույն մեթոդի մասին։ Առաջի անգամ ասեմ, որ ինսուլինը ներարկվեց, հայտնաբերվեց և ներարկվեց դեռ 1922 թվականից, և դրանից հետո մինչև հիմա միակ բուժումը տիպ 1 շաքարային դիաբետի հիվանդների, այսինքն նրանք, որոնց մոտ չի արտադրվում ինսուլինը սեփական, դա ինսուլինը թերապիան է, այսինքն մենք պետք է դրսից ներարկենք ինսուլին այդ հիվանդներին, և միակ միջոցը դա սրսկումներն է։ Եվ արդեն դրան անվանում ենք փոխարինական թերապիա։ Դրան անվանում ենք փոխարինող թերապիա, ինչը որ չի արտադրվում, կողքից տալիս ենք, ուրիշ տարբերակ չկա, և ինսուլինը հնարավոր չի ստանալ ոչ հաբերի տեսքով, ոչ էլ փչելու տեսքով, միայն սրսկումների տեսքով կարող ենք ստանալ ինսուլինը։ Եվ իհարկե այդ սրսկումները օրեկան մի քանի անգամ անհրաժեշտ են, որովհետև ամեն, երբ որ մենք տալիս ենք փոխարինող թերապիա, մենք փորձում ենք կրկնել այն նույն պատկերը, ինչ որ կա օրգանիզմում, այսինքն այն նույն ձևի, ինչպես արտադրվում է ինսուլինը օրգանիզմ, մենք փորձում ենք դա հասցնել օրգանիզմ, և դա ստացվում է օրեկան մի քանի անգամ 2 տեսակ ինսուլին պետք է ստանա հիվանդը։ Եվ տասնյակ տարիներ իհարկե միայն մեր հիվանդները չեն տարապում նրանից, որ պետք է օրեկան մի քանի անգամ սրսկվեն, դա մշտական պրոբլեմ է, հենց 22 թվականից մինչև այսօր ամենտեղ ամբողջ աշխարհում, ցանկացած, զարգացած և ոչ զարգացած երկրներում, և միշտ փորձում են գիտնականները, փորձում են ինչ-որ ուրիշ տարբերակ գտնել, ինչպես անել, որ այդ սրսկման պահը չլինի։ Եվ դեռ
60-ական թվականների ստեղծվել է մի սարք, հա, դա նո պոմպայի պոմպա չեր դեռ, ինսուլինային պոմպան չեր, բայց դա ինչ որ մի նման բան էր, նախահայրներ, այո, այո, ստեղծել էր մի բժիշկ, որի երեխան հիվանդ էր շաքարային դիաբետով եւ չափսերը իհարկե այդ նախահայրի ամենա շատ մեծ էին, պայուսակի նման էր, որը մեջքին ուրեմն հակնում էր եւ տանում էր, իհարկե շատ հարմար չէր եւ դոզավորումը բարդ էր եւ այլն եւ այլն, ճիշտ գրի չէր, բայց ինչի եմ ասում, որ այդ 60-ական թվականներից միշտ այդ փորձը կար ստեղծել ինչ որ մի սարք, այո, որը կփրկի հիվանդներին ամենօրվա սրսկումներից, այո, տարբեր տեսակի բաներ էին փորձել եւ հիմա դա ստացավ այս ժամանակակից պոմպերի տեսքը, դա սարք է, էլեկտրոնային սարք է, հիմա դա արդեն Հայաստանում կա, այսպես ասենք, եւ հավաքվել էին այդտեղ, այո, արդեն 20-30 դիտենք, թե ովքեր էին հավաքվել, դուք ուղղակի կասեք, չէ, խոսքով չի, դուք հիմա պատմեք։ Արդեն 20-30 տարի է, որ ամբողջ աշխարհում այդ ինսուլինային պոմպերը օգտագործվում են եւ հիմա արդեն կա 500,000-ից ավել մարդ աշխարհում, որոնք օգտագործում են ինսուլինային պոմպեր, օրինակ ամերիկայի նահանգներում ամեն երրորդը տիպ 1 դիաբետով նա ունի ինսուլինային պոմպ։ Եվ մենք միշտ իհարկե բժիշկները, էնդոկրինոլոգները, մանկական էնդոկրինոլոգները ուզել են նույնը ունենալ այստեղ։ Եվ այս տարի մենք այս տարվանից արդեն այդ պոմպերի հնարավորությունը մենք էլ ունենք։ Եվ հրավիրել էիք էնդոկրինոլոգ։ Եվ հրավիրվել էր, իհարկե հրավիրվել էին մասնագետներ, Մետրոնիկ ֆիրմայի ներկայացուցիչները եւ տեխնիկական աշխատողեր եւ բժիշկ էնդոկրինոլոգ, որոնք եւ ուսուցանել էին այստեղի տեղացի բժիշկ էնդոկրինոլոգներին, թե ինչպես են աշխատում այդ պոմպերի հետ, ինչպես են աշխատում պոմպերը եւ ինչպես պետք է աշխատել այդ պոմպերի հետ, որտեւ ասես դա բավականին բարդ սարք է եւ հատուկ գիտելիքներ է պահանջում, դասընթացները տևում էին 3 օր, բավականին հագեցած, ժամը 9-ից մինչև 6-ը, մասնակցում էին 18 բժիշկ, էնդոկրինոլոգներ տարբեր կենտրոններից, եւ հիմա գրեթե բոլոր մեր հանրապետության Երևան քաղաքի բոլոր հիմնական հիվանդանոցներում կան բժիշկներ, որոնք կարող են աշխատել այդ պոմպերի հետ։ Ես բժշկուհի Լուսինեին հարց տամ, Լուսինե, դուք արդեն աշխատում եք հենց այն կենտրոնում, որը հենց զբաղվում է այդ լուսավորչական աշխատանքով, աշխատանքով էնդոկրինոլոգների հետ եւ միգուցե եւ պացիենտների հետ, որոնք արդեն կունենան ցանկություն նման մեթոդով շարունակեն իրենց բուժումը, եւ ինչքան ես գիտեմ, դուք ասում եք, որ շաքարախտը դա հիվանդություն չի, այլ կենսավոճ, եւ կենսավոճը պետք է գնալով լավացնել, դա քայլերից մեկն է։ Կարող եք նկարագրել, դա դուք բերել եք ձեզ հետ, պոմպը, դա ինչ է իրենից ներկայացնում, ինչում է սարքի այդ նորությունը։ Ինսուլինային պոմպաները դա մի այսպիսի փոքրիկ սարքավորումներ են, որոնք մեզ հնարավորություն են տալիս փոխարինել ինսուլինի մշտական ամենօրյա ներարկումները։ Ինսուլինը տեղադրվում է այս ինսուլինային պոմպի մեջ եւ համապատասխան ինֆուզիոն համակարգի միջոցով, որը ամրացվում է մարմնի տարբեր տեղամասերում, հետեւյալ տեղադրիչի սերտերի միջոցով, բավականին անցավ տարբերակով, եւ ինսուլինը միկրոդոզաներով անընդհատ ներմուծվում է, հեռացվում է, այո, հեռացվում է, մարմնի վրա միայն մնում է սա, միայն այս հատվածն է մնում, այո, պոմպը ամրացվում է կամ գոտու վրա, կամ դրվում է գրպանում, կան նաև հատուկ հարմարանքներ, որոնք ավելի ձյուրին են դարձնում պոմպի կրելը։ Այս բաների ժամանակին հեռախոսների համար ունեինք այդպիսի փոքրիկ սակներ, իհարկե։ Պոմպը կարելի է որոշակի ժամանակահատվածով նույնիսկ անջատել մարմնից, շատ հեշտ գործողության միջոցով անջատել, օրինակ լոգանք ընդունելու համար կամ որևէ սպորտով զբաղվելու ժամանակ, որի դեպքում հնարավոր է, որ տրավմատիկ լինի որոշակի նույն սարքավորման համար, անջատել մոտ 1 ժամ ժամանակահատվածով, այնուհետև հեշտությամբ նորից ամրացնել։ Այս սարքի աշխատանքիությունը կանում է նրանում, որ միկրոդոզաներով անընդհատ կատարվում է ենթամաշկային ճարպապճանք ինսուլինի ներմուծում, իսկ սննդի ընդունման հետ կապված կատարվում է ավելի մեծ քանակությամբ ինսուլինի ներմուծում։ Նրա մեջ կա նաև սենսոր,
vorre inșor zevi carcavorume. Insulina în pomper, voron cu unen naiv sensor, asincă carohen iev zgal, glucoz, chapel, glucoza e tuța niștere, aranzi integradervat sensor, iev pohanțel, tăveal informația în pompin. Iete pompa așhatume aranz sensori, ait paragaium, octagor sfumen, matit, chapat, glucoza e tuța niștere, est glucometri. Iev să ne dăm terchi într-un manhet capat, ca tarvume avelimeți cana cu țam insulini nermuțum, cărchin pompi miciotsov. Pastoren i tarberuțiun bazmaki or micani în cam nerearcumnere, insulina în pompai miciotsov, insulina în pompai octagorsman paragaium, nerearcum ca tarvume iere core în tamene mec în cam mia, în ais infuzion hamacar că pohelu hamar. Սիրելի կոլեգաներ, մենք մի փոքր կընդհատվենք, այժմ կլինի գովազդը, սիրելի բարեկամներ, խորհուրդ եմ տալիս ես հեռու չգնալ, դուք տեսնում եք, որ ամեն ինչ խոսեցինք լրիվ նորություն էր, եւ հիշեցնում եմ, որ հյուրերը էնդոկրինոլոգներ են, էնդոկրինոլոգիայի ամբիոնի վարիչ Ելենա Աղաջանովան եւ Լուսինե Քալանթարյանը նույն ամբիոնի դասախոսը եւ ուղակի եթե դուք ունեք հարցեր այս վերաբերյալ շաքարախտի Pompi et capvați, hântrem iar că hamară talisec, iziete ducurile când hara pe zarțele endocrinologie, iar că duc carohectal, ai sor octvel hangamanchiți, veți meni când am govazdi. Շարունակում ենք մասնագետ օնլայնը, Բժշկուհի Աղաջանովա, Բժշկուհի Լուսինե, ես գիտեմ, որ մենք մի տեսանյութել ունենք, որտեղ խոսեց հենց այդ ընկերության ներկայացուցիչը, որը ներկայացնում էր այդ պոմպը, եկեք մի հատ իրա խոսնել լսենք ու էլի թեման կշարունակենք. Այս դասընթացի նպատակն է սովորեցնել բժիշկներին, ինչպես օգտագործել ինսուլինային պոմպը և պատմել իրենց նման բուժման առավելությունների մասին։ Թերապիայի այս ձևը օգտագործվում է ողջ աշխարհում և Եվրոպայում, բոլոր զարգացած երկրներում, որտեղ ինսուլինային պոմպեր օգտագործող առաջին տիպի դիաբետով հիվանդների տոկոսը կախված երկրից կազմում է 10-25%. Հայաստանում այս տոկոսը շատ ցածր է, և այդ պատճառով մենք ուզում ենք խրախուսել թերապիայի այդ տեսակն այս երկրում։ Ինսուլինային պոմպի ամենամեծ առավելությունն այն է, որ սա մարդու օրգանիզմ ինսուլինի ներարկման ամենաֆիզիոլոգիական ձևն է։ Ինսուլինային պոմպը ավտոմատացված կերպով ներարկում է բազային ինսուլինը, այն ինսուլինը, որն արտադրվում է ենթաստամոքսային գեղձի կողմից սննդի ընդունման և գիշերվա ընթացքում։ Սնունդ ընդունելուց առաջ հիվանդը ծրագրավորում է լրացուցիչ ինսուլինը, այն պետք է աշխատի այն ածխաջրերի հետ, որոնք հիվանդը պատրաստվում է ուտել։ Հավելյալ ինսուլինը օգտագործվում է նաև սթրեսային իրավիճակներում կամ հիվանդության ժամանակ ինսուլինի ամբավարարությունը շտկելու համար։ Միաժամանակ հնարավոր է նաև մեծացնել բազային ինսուլինի քանակը։ Այսպիսով ինսուլինային պոմպերը համեմատած ամենօրյա բազմաթիվ ներարկումների հարմարավետ և ճկուն հնարավորություններ են տալիս։ Մենք զանգ ունենք, եկեք լսենք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Ես լսում եմ ձեր հաղորդումը և ինձ շատ հետաքրքրեց։ Ես որտեղից կարող եմ վերցնել այդ պոմպերից, ուզում եմ օգտվեմ անպայման։ Շնորհակալություն հարցի համար։ Որովհետև ես զրսկվում եմ օրը 5 անգամ, ու 5 անգամ չափում եմ, իմ մոտ ահավոր տատանվում է, բարձրանում է, իջնում է, երևի դա ինձ շատ պետք էր էլի, ուզում եմ անպայման ունենամ։ Հասկանալի է։ Եկեք բաժանենք երկու մասի, հա, հարցը։ Լուսինե, դուք մի հատ ասեք, որ դե մենք համարը տալիս ենք ձեր, ասեք, որ ունեք կենտրոն, բան, և մյուս հարցը, գիտեք, որը կլինի Բժշկուհի, ինչի՞ ա մարդը 5 անգամ սրսկվում օրինակ, էլի, ես մի քիչ ինձ համար դա պարզ չէր։ Ինսուլինային պոմպերի հետ կապված ցանկացած հարցով կարող են պացիենտները, այդ թվում նաև բժիշկները դիմել Axiol ինսուլինային պոմպային ինսուլինաթերապիայի կենտրոն, որը գտնվում է Հերացի 7 հասցեում, ինչպես նշեցիք, հեռախոսահամարները կտրամադրվեն, այնտեղ կտրվեն սպառիչ պատասխաններ բոլոր հարցերին։ Եղա, Բժշկուհի Աղաջանովա,
Ես կարծում եի, թե գոնե այդ հարցում ինսուլինի ստանալու, ինսուլինը, մարդու ինսուլին, 24 ժամանոց եւ այլն, արդեն հասել ենք նրան, որ նե մաքսիմում, ասենք, օրը 2 անգամ պետք լինի սրսկվել։ Երբ է, որ 5 անգամ է այնուամենայնիվ մնում, դա ի՞նչ խնդիր է։ Ես արդեն ասացի, որ մենք փորձում ենք, երբ որ խոսում ենք փոխարինող թերապիայի մասին, կրկնել այն ռիթմը, բիոռիթմը, ինչպես է արտադրվում ինսուլինը օրգանիզմում։ Օրգանիզմում արտադրվում է այնպես, ինչպես նո համարյա ստանում է այս հիվանդը, այսինքն մենք ունենք մշտական որոշակի արտադրություն ինսուլինի փոքր դոզաներով, կլինենք սոված, թե դա կլինի գիշերը, քնած ժամանակը, եւ նաեւ արդեն ուտելու համար, որպեսզի յուրացվի կերած սննդի մեջ գլյուկոզան, արտադրվում է ավելի բարձր դոզաներով ինսուլին։ Եվ նույնը փորձում են կրկնել, այսինքն հիվանդները ամեն ուտելուց առաջ ստանում են կարճատև ազդեցության ինսուլին, և բազային ինսուլին օրեկան 1 կամ 2 անգամ, դա էլ կախված նրանից, թե ինչ տեսակի ինսուլին է։ Եվ ինչքան է տևողությունը դիաբետի, ինչ կարգի կոմպենսացիա, այսինքն մի շարք հարցերից է դա կախված։ Եվ այդպեսի այդ կարգի սխեման կոչվում է ինտենսիվ ինսուլինոթերապիայի սխեման, և դա բավականին ընդունված, դա ընդունված սխեմա է, այն սխեման, որ ստանում է այդ հիվանդը։ Իհարկե, մշտական հսկողություն պետք է լինի գլյուկոզայի մակարդակի արյան մեջ, և ըստ այդ թվերի սննդից կախված, ֆիզիկական ակտիվությունից կախված, ինչ որ հիվանդություններից, տարբեր վիճակներից կախված, ինսուլինի ներարկման տեղերից կախված, գլյուկոզան կարող է տատանվել արյան մեջ։ Դրանով կարելի է բացատրել, թե ինչու 5 անգամ սրսկվում է եւ ունի տատանումներ։ Ինդիվիդուալ ընթացք ունի բոլորի մոտ, եւ դրանից կարող է փոփոխվել հաճախականությունը, չափը եւ այլն։ Իհարկե, եւ բժշկի հետ միասին, էնդոկրինոլոգի հետ միասին մանրամասը քննարկելով ամեն ինչը, սնունդը, ֆիզիկական ակտիվությունը, ամեն ինչը, տարբեր արդեն կարելի է պարզել, ինչ կարելի է շտկել։ Բայց նման կարգի հիմաններին իհարկե կոգնի ինսուլինային պոմպը միանշանակ։ Ինչ օգուտ կստանա այս օրինակին զանգից, ասես ես ուզում եմ, ինչ կստանա։ Ամենաառաջինը, որ պոմպը հնարավորություն է տալի սրսկումներից խուսափել, բայց դա չի նշանակում, որ գլյուկոզան չի չափելու արյան մեջ։ Պարտադիր մինիմում 4 անգամ օրեկան ստուգելու է գլյուկոզան արյան մեջ, եւ ավելի հաճախ, որովհետեւ ավելի շատ ինֆորմացիա է պետք այդ սարքի համար դրա մասին, թե ինչքան է գլյուկոզան տվյալ պահին։ Առավելությունը կլինի նաև այն, որ նա ստանալու է շատ փոքր միկրոդոզաներով ինսուլինը, շատ փոքր ինսուլինային դոզաներով կստանա, այսինքն ծախսը ինսուլինի կլինի շատ ավելի քիչ, քան ներարկիչներով կամ գրիչ ներարկիչներով ստանալու ժամանակ, եւ ավելի հեշտ կլինի հասնել գլյուկոզայի կոմպենսացիայի, այսինքն նորմալ մակարդակների։ Բայց անպայման մենք պետք է հիշենք նրա մասին, որ հիվանդի պոմպայի օգտագործումը պահանջում է շատ մեծ կարգապահություն եւ լավ գիտելիքներ։ Այդ գիտելիքները, որոնք նրանք ստանում են դիաբետի դպրոցի ժամանակ, պլյուս նաեւ առանձին դիաբետի դպրոց պետք է անցկացրի պոմպային պոմպա կրողների համար, դա բավականին լուրջ չափումներ է պահանջում, եւ լուրջ պետք է հետևեն, որովհետեւ պոմպան ինքը չի անի ամբողջ գործը, նա պետք է ծրագիր ստանա, որ աշխատի, իսկ այդ ծրագիրը դնում է հիվանդը։ Կենտրոնը զբաղվում է դրանով, այդ հարցը լուծում է կենտրոնը, այդ հսկողությունը ոնց պետք է անի, սովորեցնում է պացիենտին, հա, ահա, եղավ։ Եվ կենտրոնը, եւ բժիշկները, այսինքն նույնը ես կարող եմ ասել եւ մեր կենտրոնի մուրացան հիվանդանոցի մասին։ Սիրելի գոլեգաներ, եկեք մի հատ հարց ընդունենք, լսում ենք։ Ալո։ Այո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն հարցում եմ մեր բժշկուներին։ Գյումրիից են զանգահարում։ Երեխան 10 տարեկան է, 3 տարի է, ինչ իր մոտ իհայտ է եկել շաքարային դիաբետ տիպ 1 տեսակը, ստանում է ինսուլիններ, ակրապիդ եւ ինսուլաթարթ։ Հիմա ուզում ենք այդ պոմպերը նորություն էլ մեզ համար, նոր հեռուստատեսությամբ տեսանք, ուզում ենք տեսնենք, տեղյակ լինենք, ինչպես կարող ենք տեղադրել, գնել, սերտ բերել։ Համարյան նույն հարցներ, Լուսինե,
Կարող է 10 տարեկան երեխայի մոտ էլ տեղադրվի նման, թե համարվում է, որ պետք է լինի մեծահասակ։ Ոչ, պոմպան ցուցված է ինսուլինային պոմպաները փոքր երեխաներին, դեռահասներին, ուսանողներին, 5 տարիքային սահմանափակումներ ինսուլինային պոմպի օգտագործման պարագայում չկան, այնպես որ 10 տարեկան երեխան կարող է դիմել իր բժշկին պոմպայի մասին ինֆորմացիա ստանալու համար, ինչպես իր բժշկին, այնպես էլ մեր կենտրոնը։ Ուշքի աղաջանով, կարող է այդպես լինի, որ ինչ-որ մի շակարախտով հիվանդի պոմպը ծուցված լինի, մյուսին դուք ասեք, որ քեզ պետ չի, թե այդ բոլորի համար է լավ կլինի, ով ինսուլին աստանում։ Այդ ոնց կասեք դուք։ Ինչպես բժշկուհին ասեց, որ պոմպերը ցուցված են բոլորին, տարիքային սահմանափակում չկա, նորածիններից մինչև շատ մեծ տարիքային տարիք, բոլորին, ով ստանում է ինսուլինը թերապիա։ Այո։ Հակացուցումն ամենակարևոր հակացուցումը դա հիվանդի ոչ պատրաստ լինելն է։ Այսինքն, եթե հոգեբանորեն անկայուն է հիվանդը, օրինակ, կամ եթե ինչ-ինչ պատճառով նա չի կարողանա հսկողություն ապահովել, չի հաշվելու իր կերած սննդի ածխաջրատները, իր չի հետևելու իր ֆիզիկական ակտիվությանը եւ այլն, եւ չի կարողանա ինքնուրույն փոխել դոզաները, որտեղ այդ ծրագիրը հիվանդը, մենք սովորեցնում ենք հիվանդին, բայց ծրագիրը ինքն է դնելու եւ փոխելու, դա է ամենակարևորը։ Եթե նա հնարավորություն ունի ի վիճակի այդ ամեն ինչը անել, հակացություն չունի։ Եվ անգամ ասեմ, որ անգամ ճարպակալումով մարդիկ, որ միշտ ասվում էր, որ նու իհարկե մենք գիտենք, որ ինսուլին թերապիան ցուցված է լինում, նշանակվում է, բայց ինսուլին թերապիան օրինակ քաշ է ավելացնում այդ մարդկանց։ Եվ կան հիմա շատ լավ տվյալներ, որ նման մարդիկ ստանում են պոմպային ինսուլին թերապիան, պոմպայով ինսուլին թերապիա, եւ դա կբերի ավելի փոքրիկ դոզաների օգտագործմանը եւ իհարկե ճարպակալումը ավելի չի քաշի ավելացում չի գնա։ Եվ ես ճիշտ եմ հիշում, ժշկուի, որ բավականին վատ երևույթ է շաքարախտով հիվանդի համար, երբ որ իրեն մոտ այդ շաքարը տատանումներով է լինում, ասենք թե նա ճիշտ է ստանում այն ինսուլինը, բայց մի բան կերավ շատ ահա որ բարձանում է, հետո մի անգամից ընկնում է, հետո եւ այդ հսկողությունը լավ չի սահմանված, եւ այդ տատանումները ավելի արագ են վերում բարդություններին, այդպես է։ Այո, իհարկե, այդպես է։ Մենք ասում ենք, որ շաքարային դիաբետ դա կենսակերպ է, բայց չենք մոռանում երբևիցե, որ նա լուրջ հիվանդություն է, եւ լրջությունը հենց բացատրվում է քրոնիկ բարդություններով, որոնք կապված են հիմնականում անոթների ախտահարումով։ Այո։ Եվ այս բոլոր տարբեր ձևի սարքերը, ինսուլինային գրիչները, ինսուլինային պոմպերը, նպատակը նրանց նա է, որ կարողանանք հսկել շաքարային դիաբետը, այսինքն կոմպենսացիայի հասնենք, երկարատև պահենք, որպեսզի հնարավորություն ունենի կանխել բարդությունները։ Ես զանգ ընդունենք, լսում ենք ձեզ։ Հալո։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեմ բժշկի։ Մի քիչ ավելի բարձր, եթե կարելի։ Ես հարց ունեմ բժշկի։ Ես ուզում եմ, ես վերջերս անալիզ եմ հանձնել, ինձ ասացին, որ մի քայլ եմ մնում, որ ես հիվանդանամ շաքարախտով։ Ես ուզում եմ իմանամ, ոնց կանխարգել եմ այդ միջոցը, այդ պահը, չգիտեմ։ Հա, դե տեսնում եք բժշկուհի, ես էլ եմ այդպիսի շատ դեպքեր լսել, որ հասկանալի չի, այդ արդեն շաքարախտը կա, թե դեռ այդ մարդը պետք է հանգիստ լինի, որովհետև ինչ-որ ցենց սահմանային թվերի վրա է անվերջ լինում այդ շաքարի։ Կարելի է ինչ-որ ուրիշ լրացուցիչ հետազոտություններով բռնել այն պահը, որ այստեղ նոր սկսվում է։ Ինչքան գիտեմ, ինչքան շուտ մարդը իմանա ու ձեռնարկեն քայլեր, այդքան ավելի լավ չէ։ Նու այդ ամեն ինչ, այդ բոլոր սիտուացիաները հստակ անվանումներ ունեն։ Հա։ Այսինքն դա կոչվում է պրեդիաբետ, երբ որ առավոտյան շաքարն է բարձր կամ օրվա մեջ շաքարը բարձր է, դեռ միգուցե դեռ չի հասնում շաքարային դիաբետի թվերին, բայց նորմալից ավելի բարձր է, դա կոչվում է պրեդիաբետի վիճակներն են, եւ իհարկե այ հենց այդ դեպքում, այդ սիտուացիայում պետք է ինչ-որ միջոցառումներ ձեռնարկել։ Ամենաառաջինը պետք է փոխել կենսակերպը, ավելացնել ֆիզիկական ծանրաբեռնվածությունը, եւ եթե քաշը ավել է, քաշը աշխատել կցել։ Ուշադրություն դարձնել սննդակարգին։ Ապարտադիր ուշադրություն դարձնել սննդակարգին, այսինքն չծանրաբեռնել ենթաստամոքսային գեղձը, չօգտագործել քաղցր, ոչինչ շաքար պարունակող սնունդը հանել, եւ ալուր պարունակող սնունդը խիստ սահմանափակել սննդակարգի մեջ, եւ ճարպոտ չէր լինի, որ բոլորը հրաժարվեին դրանից։
Գիտեք ինչ, իհարկե այո։ Ոչ մի վատբան չի լինի, չէ։ Ոչ մի վատբան չի լինի, որովհետև դա մեր բնական սնունդը չի։ Իհարկե։ Իհարկե ճիշտ կլիներ եւ դա ավելնորդություն է։ Ներողություն, այս բղլիկության հարց է միայն։ Ուրիշ խնդիր չկա այստեղ։ Ամենադժվարը դա է։ Ճիշտ է։ Դե լավ, եկեք այս պահին մենք մի հատ գովազդի գնանք, թող մեր հերոստատողները մի հատ բոլոր ասածները հասկանան, ընդունեն եւ հարցեր առաջանան, սիրելի բարեկամներ, մյուս մասում մեր հաղորդման սպասում ենք կրկին ձեր զանգերին։ Առնակում ենք մասնագետ օնլայնը, սիրելի բարեկամներ, տաղավարում է Երևանի պետական բժշկական համալսարանի էնդոկրինոլոգիայի ամբիոնի վարիչ Մուրացյան համալսարանական հիվանդանոցի էնդոկրինոլոգիայի կլինիկայի ղեկավար, Հայաստանի գլխավոր մանկական էնդոկրինոլոգ բժշկական գիտությունների դոկտոր Ելենա Աղաջանովան և նույն համալսարանի նույն էնդոկրինոլոգիայի ամբիոնի ասիստենտ Էքսիոլ պոմպային ինսուլինաթերապիայի կենտրոնի բժիշկ էնդոկրինոլոգ Լուսինե Խալանթարյանը, այսօրվա ինչ խոսեցինք, լրիվ նորություն էր մեզ համար, լրիվ նորություն իմ համար շատ հետաքրքիր էր, որովհետև ես իմ ընտանիքում ունեմ շաքարախտով հիվանդ և կարծում եմ, որ ես կլինեմ նրանցից, ով կփորձի այս ամեն ինչ ինչ-որ խոսում էինք արդեն օգտագործել պրակտիկայում։ Զանգուն ենք, լսում ենք։ Այո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, տվեք հարցը։ Ես ունեմ 16 տարի շաքարային դիաբետ և ստանում եմ ինսուլին օրը 2 անգամ և ինձ հետաքրքրում է այդ սարք պոմպը, ինչ հիմունքներով է տրամադրվում, վճարովի է թե անվճար և եթե վճարովի է մոտավորապես ինչ կարժենա այդ սարքը։ Եղավ, շնորհակալություն։ Լուսինե, ես կարծում եմ, որ այդ թվեր իմաստ չունի խոսել, ուղղակի ասեք, դա վճարովի է, թե ինչպես է։ Այո, սարքը տրամադրվում է վճարովի հիմունքներով, այսինքն պացիենտները պետք է գնեն տվյալ սարքավորումը, պետպատվերը չի, պետպատվերը այս դեպքում չի գործում, ավելի մանրամասն ինֆորմացիայի արժեքի մասին իմանալու համար դիմեն նույն կենտրոնը, որը տեղակայված է։ Դե գիտեք ինչ, երբ որ մարդը ինչ-որ ծախս անի, եթե բոլորիս առջև ծախս է կանգնած, մենք սկսում ենք գնահատել, ասում է բանը, արդյունքը և գինը, պետքա դա ինչ-որ հավասարազոր լինի, չէ, որ մենք այդ ծախսը անենք։ Տվյալ դեպքում, ինչ առիթներ մենք ունենք, ինչով է լավանալու մեր կյանքը, մեր կյանքի որակը, ինչպես փոխվի, նրանից հետո, որ մարդը ձեռք բերի շաքարախտով հիվանդը, այսպիսի պոմպ և սկսի արդեն այդ կենսավոճը փոխի պոմպով կիրառողի։ Կարող եք ասել ինչ է փոխվում։ Այո, իհարկե ասեցի արդեն, որ սրսկումներից է խուսափում եւ այլն եւ այլն, եթե արդեն սովորում է եւ կարողանում է աշխատել պոմպի հետ, բավականին կյանքի որակը փոխվում է։ Հնարավոր է լինում տատանումներից խուսափում է գլյուկոզայի արյան մեջ եւ դա բերում է եւ ինքնազգացողության լավացմանը իհարկե եւ շաքարի թվերի լավացմանը եւ հետագա բարդություններից խուսափելու խնդիր մենք ունենք կամ երկարացվում է զարգացումը այդ բարդությունների եւ շատ կարեւոր է որ կան տարիքային խմբեր որոնց ավելի կարող է օգտակար լինել այդ պոմպայի օգտագործումը դա շատ փոքր երեխաներն են որոնց սնունդը ուտելը անկանխատեսելի կարող է լինել։ Կամ եթե երեխաները հիվանդանում են, օրինակ շատ դժվար է նրանց կերակրել, չգիտես կուտի, թե չի ուտի։ Շատ փոքր երեխաների մոտ շատ փոքրիկ դոզաներ են պահանջվում։ Մենք ունենք հիմա այս նախարարության վերջի ծրագրի հետ կապված, երեխաները ստանում են գլիչ ինսուլիններով, ինսուլինը շատ փոքր քայլով, կես միավոր քայլով են ստանում, բայց լինում են երեխաները, որոնց համար դա էլ է շատ
նրանց պետք է ավելի փոքրիկ դոզաներով ստանալ ինսուլինը եւ այդ հնարավորությունը պոմպերը տալիս են կամ նրանք ովքեր ինտենսիվ սպորտով են զբաղվում եւ եթե ստանում են սովորական գլիչ ներարկիչներով կամ ներարկիչներով կարող են ունենալ շաքարի իջեցումներ հիպոգլիկեմիաներ բավականին հաճախ Պոմպը թույլ է տալիս դրանից էլ խուսափել, որովհետև նա կարելի է անջատել կամ կարելի է դոզան իջեցնել տվյալ ժամանակահատվածի համար, որը հնարավոր չի անել, եթե առավոտյան օրինակ արդեն սրսկումը ստացել եք։ Կամ ինչն է շատ կարևոր, հղի կանանց համար եւ շատ-շատ ցուցված են ինսուլինային պոմպերը եւ ընդունված է արդեն, որ արդեն դիաբետ ունեցող հիվանդները կանայք նախապատրաստվելու հղիության փուլում արդեն տեղադրում են ինսուլինային պոմպերը եւ ինսուլինը որովհետեւ հղիության ժամանակ շատ կարեւոր է որպեսզի հնարավորինս իդեալական մակարդակի վրա լինի ինսուլին գլյուկոզան արյան մեջ որպեսզի ճիշտ զարգացում գնա պտղի եւ պոմպը թույլ է տալիս հասնել այդ համարյա թե իդեալական մակարդակի գլյուկոզայի արյան մեջ շատ լավ զանգը ընդունենք բժշկուհի լսում ենք Ալո Բարևձեզ Ես ուզում եմ իմ մայրիկի համար ձեզ հարցնել 56 տարեկան է շաքարային դիաբետ ունի բայց թվեր ցած են մաքսիմում 10 տարին Ուղիղները շատ-շատ քրտնում է որ քրտնում եք Մի քիչ լավ չի լսվում գիտեք Դուք լավ եք լսում ճշգրիտ հա Լավ ասեք բժշկուհին պատասխանի Լավ Իհարկե կարող է լինել շաքարային դիաբետի հետ դա կարող է լինել շաքարի իջեցում մինչև չչափի գլյուկոզան հիվանդը այդ ժամերին չի իմանա հիպոգլիկեմիան դա կարող է լինել դա կարող է լինել հիպոգլիկեմիա դրա համար ժամը 2-ից 3-ի հատվածում անպայման գլյուկոզան արյան մեջ չափվի 2-3 անգամ գիշեր 2-3 օրյա հետևից եւ արդեն այդ թվերով դիմի բժիշկի նաեւ դա կարող է լինել այդ գիշերվա քրտնելը եթե նո վահանաձև գեղձի աշխատանքը պետք է ստուգվի արյան մեջ վիտամին D-ի պարունակությունը կալցիումի այս տարիքում դրանք էլ կարող են բերել ժիշկուհի շատ կարևոր հարցի մոտեցանք այդ մոնիտորինգը մշտադիտարկումը գլյուկոզայի արյան մեջ անգամ եթե մարդիկ ունեն իրենց անձնական գլյուկոմետրները տանը դա ինչ որ ունի ձև երբ պետք է ստուգեն միայն քաղցած ժամանակ թե դա ուտելուց ինչքան ժամանակ հետո կան ուղեցույցներ, որը կարելի է տալ եւ մարդը ճիշտ օգտվի։ Այո։ Իր մոտ իրաց լավ սարքերով։ Շատ լավ հարց է, որովհետեւ միջև հիմա մեզ մոտ եւ բժիշկների մոտ եւ լաբորատորիաներում ընդունված է, որ միայն առավոտյան սոված պետք է չափվի գլյուկոզան։ Ես էլ եմ տենց կարծում, չէ՞։ Դա այդպես չէ։ Դա ճիշտ է, միանշանա, բայց դա քիչ չէ, բավական չէ գլյուկոզայի մակարդակի պատկերը ունենալու համար։ Եվ գլյուկոզան արյան մեջ չափվում է օրը մի քանի անգամ։ Եր ուտելուց 2 ժամ հետո մենք սովորաբար խորհուրդ ենք տալիս չափել ամեն ուտելուց առաջ, քնելուց առաջ եւ պարտադիր, երբ որ հիվանդը իր վերին վատ է զգում։ Գլյուկոզան պիտի չափի, որ հասկանան, կապված է դա շաքարի իջեցման բարձրացման հետ թե ոչ։ Եվ ինչն է շատ կարևոր, բոլորը չեն դա անում։ Սովորաբար տիպ 1 դիաբետ ունեցողները, երեխաները դա անում են, բայց ինչն է նաեւ շատ կարևոր, որ հիմա մենք ունենք հնարավորություն ավելի ճիշտ պատկեր ունենալ գլյուկոզայի մակարդակի արյան մեջ։ Որովհետև միևնույն է, օրական 5 անգամ չափելով կամ 8 անգամ չափելով մենք չենք կարող ունենալ 100%-անոց պատկերը, թե ինչ է կատարվում, որովհետև գլյուկոզայի մակարդակը ամեն ինչից կարող է փոխվել արյան մեջ, ինչն է շատ-շատ-շատ գործոններ են ազդում։ Եվ հիմա կա հնարավորություն այս նույն պոմպային կենտրոնն է, կենտրոնը մեզ այդ հնարավորությունն է տալիս, մենք դա կոչվում է գլյուկոզայի մակարդակի մոնիտորինգ մշտական շարունակական մոնիտորինգ Երևի բժշկուհին դրա մասին իմ համառամասը կպատմի մեզ։ Դուք ասեք, որովհետև երևի մարդիկ արդեն իմանան, որ այդ հարցերով տեղ կա, որտեղ կարող են զանգահարել գալ ու ստանալ սպառիչ տեղեկատվություն։ Գլյուկոզայի շարունակական մոնիտորինգի համակարգը իրենից ներկայացնում է մի հետազոտություն, որը կրկին իրականացվում է բավականին փոքրիկ սարքի միջոցով կրկին ամրացվում է մարմնի տարբեր տեղամասերում հիմնականում որովայնի առաջային պատերին հիվանդը կրում է այս փոքր սարքը 3-ից 7 օրերի ընթացքում եւ այս սարքավորումը յուրաքանչյուր 5 րոպեն մեկ կատարում է գլյուկոզայի մակարդակի չափում հետեւաբար օրեկան ունենում ենք 288 չափում այնուհետեւ այդ բոլոր օրերի տվյալները գլյուկոզայի չափումները անցկացվում են համակարգչի մեջ եւ ստեղծվում են
Schemaner, ըստ որի կարելի է եզրակացություններ անել, թե որ ժամերին են լինում շաքարի բարձրացումները, համապատասխան իջեցումները, սննդի ֆիզիկական, սնունդը ֆիզիկական ակտիվությունը ինչպիսի ազդեցություն են ունենում գլուկոզայի մակարդակի վրա, կարելի է հայտնաբերել թաքնված հիպոգլիկեմիաները, շաքարի իջեցումները. Հետևաբար շատ օգտակար հետազոտություն է ինչպես ինսուլինային պոմպեր օգտագործող պացիենտների համար, այնպես էլ պարզապես ցանկացած մարդու համար, ով ունի շաքար։ Եվ տիպ 1 եւ տիպ 2 դիաբետով հիվանդներ, այսինքն եւ ինսուլին ստացողների համար եւ հաբեր ստացողների համար այս հետազոտությունը շատ կարեւոր է։ Եկեք զանգանք ունենք, լսում ենք։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ 53 տարեկան եմ։ Ուրեմն սեպտեմբեր ամսին հայտնաբերվել է իմ շաքարային դիաբետ։ Այո, ոչ շաքարային։ Ես ալերգիկ եմ, ունեմ ալերգիա և օգտագործել եմ միշտ դեքսամետազոն։ Ինչն է ձեր հարցը։ Իմ հարցը նրանում է, որ ես արդեն այս մեկ ամսից ավելին ստանում եմ ինսուլին, ակտրապիտ և ինսուլատարդ։ Ուրեմ ինսուլինատարդը ես 3-11-ին 12 միավոր եմ օգտագործում, իսկ ատրապիտը օրը 3 անգամ 6-6 և 8, ժամը 9-ին, 13-ին և ժամը 18:00-ը։ Ուրեմն երկրորդ չէի օգտագործել ինսուլինատարդը, 3-3-օյան ուրեմն օգտագործել եմ, այսօր առավոտյան չափումները կատարել եմ, 17-8 է եղել, դրանից հետո ընդունել եմ ակտրապիտը, մեկ ժամ հետո նորից չափել եմ, եղել է 19-2, իսկ հիմա 18-6, չեմ հասկանում ինչ է կատարում, միշտ այդպես փոփոխական է։ Շնորհակալություն հարցի համար, հարգելի բարեկամ, սա հենց այն դեպքը չէր, որի համար խոսում էինք, այսինքն պետք է կատարվի այդ մշտադիտարկումը, մոնիտորինգը, մի հատ հասկանալ ինչ ժամանակները շատանում ապ։ Ինչ կապ ունի սննդի հետ այդ ամեն ինչը, այո, թվերը, ինսուլինի սրսկումը հերիքում է, դոզաները հերիքում են այդ տվյալ հիվանդին, թե չեն հերիքում, իհարկե միգուցե պետք է նաև դոզաները ավելացվել ակտրապիդի և առավոտն էլ ստանա նույնպես ինսուլատարդ։ Այսինքն խորհուրդ տանք մեր երուստադի տողին, թող դիմի այն ամբողջը նայվի, սկզբից մինչև վերջ, այդ ինչքան է բարձրան, որտև 17-18-ը բարձր է, չէ՞ արդեն, տենց թողնել շատ վտանգավոր է։ Դեքսամետազոններ նշանակություն ունի իհարկե, բայց ամբողջ պետք է դոզաների շտկում լինի բժշկի հետ կատարվի։ Բժշկու, ես մի բան էլ հիշեցի, ինչով կարող է շատ լինի օկտավետ և կյանքի որակը բարձրացնող պոմպը, հիմա ընդունված է ճանապարհորդել։ Մարդիկ նստում են ինքնաթիռ Երևանից, գնում են ինչ-որ մի քաղաք, այնտեղ փոխում են ինքնաթիռը, այդ ընթացքում ժամեր են անցնում, մինչև որ նրանք հասնում են երբեմն, մի օր գնում են, եթե խոսքը գնում ԱՄՆ-ի մասին, երկար, մինչև գնում հասնում են, եւ այդ մարդը այդ ընթացքում պետք է ստանա ինսուլինը, եւ ես գիտեմ, որ մարդիկ ուղղակի օդանավակայանում գնում են զուգարանը, և այնտեղ ես չգիտեմ ինչքան կարելի երաշխավորել այդ ամբողջի հիգիենիկ վիճակը, բայց ստիպված են գնալ ինչ-որ մի տեղ մի անկյունում սրսկվել, որովհետև երևի ոչ մեկին հաճելի չի բացահայտ վերցնել և սրսկում անել, ես ինչքան գիտեմ, որովայինի կամ ազդրի մեջ են անում, ընդունենք, որ կին է, պատկերացնում եք, ուրեմն դա ինչ խնդիր է այդ մի հարցը ինսուլինի ներարկման, որը պարտադիր է, պարտադիր է։ Այսինքն մարդը, ես ճիշտ լավ գիտեմ, ինչ խուճապի մեջ են հայտնվում շաքարախտով հիվանդները, եթե հանկարծ ինչ-որ բան անենց չի գնում, ոնց որ իրենց մոտ ընդունված է արդեն, այդ ժամնա, այդ ժամին չգիտեն, որտեղ ինչ, եթե մի 2 ամսվա պաշար չունենան իրենց սառնարանում այդ նույն ինսուլինի, նրանք արդեն մտահոգված են, վայ ոնց, չէ, ճիշտ չեմ ասում։ Ուրեմն տեսեք, ինչքան սա մեծ առաջընթաց է այս գործում, այս հարցում, որ խոսում ենք, զանգը եկեք ընդունենք, լսում ենք։ Ալո։ Այո, այո։ Այո, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ձեզ զանգում եմ Վանաձորից։ Հա։ Ամուսինս ունի շաքարային դիաբետ։ Իրեն տալիս են դիաբետոն։ Հա։ Հիմա մի հատ աչքը կատարախտ է, բոլորովին չի տեսնում։
փոխտորություն է, առաջարկել են օպերացիա։ Եվ այստեղի բժիշկը ասել է, որ երկրորդ աչքին էլ է ազդում, նորից սկսվել է կատարախտը։ Հա։ Առաջարկել են օպերացիա այդ մի աչքը, ինչ խորհուրդ կտաք, ինչպես կարող ենք անել։ Շնորհակալություն հարցի համար։ Դե կատարակտան առանց այդ էլ կարող էր լինել, չասենք, որ միշտ շաքարախտը բերում է կատարակտայի, չէ, երևի այդպես չասենք, բայց ինչ որ ազդեցություն կտա։ Ավելի արագ է զարգանում, քիչ ուրիշ մեխանիզմներ են ավելանում, բայց իհարկե, եթե կա կատարակտա, միայն վիրահատությունն է, եթե արդեն հասուն կատարակտա, միայն վիրահատությունն է։ Եվ հարցը ամբողջովին լուծվում է, մարդու տեսողությունը կտրուկ ձևով լավանում է, այսպես խնդիր չկա, եւ եթե շաքարախտը հսկողության տակ է, մարդը հսկել, որ մյուս գործոնները, որոնք ավելանում են մարդու կյանքում անսպասելի, իրենք չբերեն նրան, որ հենց մի բան էլ այս շաքարախտը չէ բարդանա։ Այո, ակնհատակի խնդիրն էստեղ մնում, իհարկե հսկողությունը, դիաբետի պիտի լինի։ Իսկ ինչպես է կազմակերպված գործը կենտրոնի, ասենք թե մեր պացիենտները, ապագա պացիենտները, այսպես ասենք, հեռուստատողները զանգահարում են, և ինչ իրենք պետք է գան, ինչ է կատարվում կենտրոնում։ Պացիենտը, որ գալիս է, ունեք հնարավորություն որոշ հետազոտություններ անելու, կարողանում եք տիրություն անել, էլի պարզ ասեմ, այդ մարդու տիրություն կարողանում եք անել, որոնք կգան ձեզ մոտ։ Պացիենտներին, որոնք կդիմեն մեր կենտրոնը, նախ եւ առաջ կարվի խորհրդատվություն, կորոշվի արդյոք այդ մարդկանց, այդ մատվել մարդը պատրաստ է պոմպայի օգտագործման, թե ոչ, ինչքանով է տիրապետում և համապատասխանում այն պահանջներին, որոնք որ անհրաժեշտ են պոմպի օգտագործման համար, հնարավոր է կատարել ինչպես այն հետազոտությունը, որի մասին խոսեցինք, այսինքն մոնիտորինգը, և մոնիտորինգից հետո եւս մեկ անգամ քննարկել արդյոք կարիքը կա պոմպայի օգտագործման, ինչքանով է դա անհրաժեշտ, և իհարկե բացի նրանից բժշկենդոկրինոլոգը կարող է անել պարզապես խորհրդատվություն, ինսուլինի դոզաների կոռեկցիա, կամ համապատասխան դիաբետի համար նշանակված բուժման կոռեկցիա անհրաժեշտության դեպքում։ Ժշկի Աղաջանովա, մի անգամ էլ եկեք նորից ուշադրությունը դարձնենք ցուցումների, պոմպի ցուցումների վրա։ Ինչ ցուցումներ կան, մեր հեռուստատողները անմիջապես կարողանան երևի կողմնորոշվել։ Իրենց պետք է մտածել այդ ուղղությամբ, թե ոչ։ Ասեմ նրա մասին, որ եթե մենք ունենք դեկոմպենսացիա դիաբետի, այսինքն ինքը ստանում է ինտենսիվ ինսուլինի թերապիա, իր կարծիքով և սննդին է հետևում, և ֆիզիկապես ակտիվ է, ստանում է օրեկան մի քանի անգամ ինսուլին, հսկում է, փորձում է հսկել ինսուլինը, բայց նա կոմպենսացված չէ, դա ցուցում է ինսուլինի թերապիայի։ Եթե ունենք անհասկանալի կամ հաճախակի հիպոգլիկեմիաներ, շաքարի իջեցումներ, դա ցուցում է ինսուլինը, դա ցուցում է պոմպային թերապիայի։ Շատ փոքրիկ երեխաներին, որոնց դժվար է կառավարել, որոնց շաքարը դժվար է կառավարել մշտական սրսկումներով, կամ որոնք վախում են սրսկումներից, վախը ունեն այդ սրսկումների նկատմամբ, եւ ամեն, մենք ունենք երեխաներ, որ ամեն մի սրսկումը դա ստրես է, նրանց ցուցված է պոմպային թերապիա։ Դեռահասներին, որոնք նույնպես ունեն օրվա ռեժիմը, նրանց մի քիչ անկանոն է, և նրանց պետք է ճկուն օրվա ռեժիմ ունենալ, և նրանք ունեն, այսինքն տարիքի հետ կապված, ունեն այսպես կոչված լուսաբացի ֆենոմեն, երբ որ առավոտվա ժամեր, վաղ առավոտյան ժամերին շաքարը անհասկանալի բարձրանում է, նո, այսինքն բացատրելի է, բայց նրանց համար անհասկանալի բարձրանում է, այդ դեպքում նույնպես ցուցված են պոմպային թերապիա։ Այն հիվանդներին, որոնք հղիներին, հղի կանանց և պլանավորում են հղիությունը, այդ բոլոր խմբերին իհարկե ցուցված է պոմպային թերապիան։ Մի հարց տամ, Միշկոյի, դա արդեն ոչ թե պոմպի մասին է, ձեր պրակտիկայում էլ երևի ամեն օր եք հանդիպում, երբ որ առաջի երկրորդ խմբի շաքարախտով անձնավորությունը, որը մինչև այդ շատ լավ կարողան մեր կոմպենսացնել վեղահաբերով, այդ պերորալ միջոցներով, արդեն ոնց որ սկսում է անհրաժեշտություն որոշ չափով ինսուլինի անցնելու, չէ՞, տենց լինում է, արդեն չի հերիքում ոնց որ, և սկսում են ձգել, չէ՞, ասում է, չեմ ուզում կնստեմ ինսուլինի վրա, և օրգանիզմը սկսովորի, դա չէ՞ որ օբյեկտիվ անհրաժեշտություն է սկսել ինսուլին անելը, ինչքան կարելի է ձգել և ընդհանրապես։ Հա, որտեվ ասեմ իհարկե, որ տիպ 2 շաքարային դիաբետի ժամանակ մենք ասում ենք ինսուլինը արտադրվում է, բայց
Բայց երբ որ սկսվում է շաքարային դիաբետը, արդեն մոտ 40-50%-ով ընկած է արտադրությունը ինսուլինի։ Եվ դա գնալով շարունակվում է, եւ գալիս է ժամանակ, մի քանի տարվա ընթացքում, ու տարբեր մարդկանց մոտ գալիս է ժամանակ, երբ որ ինսուլինը արդեն այնքան ցածր է արտադրությունը ինսուլինի, որ կարիք չի հերիքում օրգանիզմը, անգամ հաբերի օգնությամբ, եւ կարիք կա կողքից ինսուլինը ստանալու։ Պետք է չուշացնել այդ պահը, որովհետև մեր ժողովուրդը վախում է, ինչի ասում են, ինչ որ բարդությունները, որոնք կապված են շաքարախտի հետ, նրանք արդեն սկսում են վերագրել հենց ինսուլինի նշանակմանը, բայց դա այդպես չէ։ Ինսուլինը պետք է նշանակել ժամանակին, որպեսզի նա կարգավորի օրվա մեջ գլյուկոզան եւ կարողանանք այդ բարդությունները մի քիչ հետաձգել։ Ինսուլինը ամենաանվնաս դեղն է, ամենամաքուր օրգանիզմին մոտ դեղն է։ Այո, եկեք մի զանգել ընդունենք։ Սիրելի բարեկամ, շատ քիչ ժամանակ է մնում, խնդրում եմ արագ ձեր հարցը տվեք։ Ալո։ Հա։ Ես շաքարային դիաբետով հիվանդ եմ, ասենք շաքարային դիաբետով հիվանդը կարող է նորմալ երեխա ունենալ առանց շաքարային դիաբետի։ Հասկանալի է։ Ինչքանով է մեծանում ռիսկը ունենալ ժառանգական, ասենք թե երեխայի մոտ շաքարախտով դիաբետ, եթե ծնողներից մեկը կամ երկուսը ունեն։ Կա թվեր ունենք, թե ասեմ իհարկե, որ հնարավոր է ունենալ առողջ երեխա առանց շաքարային դիաբետ։ Եթե մայրը ունի տիպ 1 շաքարային դիաբետ, շատ քիչ է համանականությունը, որ երեխան կունենա հետագայում տիպ 1 շաքարային դիաբետ, մոտ 5%։ Եթե ունի տիպ 2 շաքարային դիաբետ, ավելի բարձանում է համանականությունը։ Բայց մեկը շատ քիչ է, չէ՞։ Բայց մեկը քիչ է։ Եկեք ասենք, որ այդ համանականությունը շատ քիչ է։ Ես ասացի, որ հնարավոր է, դա քիչ է համանականությունը, եւ նա հանգիստ կարող ունենալ առողջ երեխա, բայց դեղ ամենակարևորը, ինչպիսի կլինի իր վիճակը հղիության ժամանակ, այսինքն գլյուկոզայի մակարդակը ինչպիսին կլինի, որպեսզի դա չվնասի պտղին, եւ այն ընթացքում, երբ որ պտղի մոտ զարգանում են օրգանները, համակարգերը ձևավորվում են, շաքարի մակարդակը պետք է լինի շատ, այս պետք է լինի նորմալ, այսինքն նորմային շատ մոտ։ Եթե դա այդպես չլինի, դա է լինելու վտանգը, որ երեխան կունենա ինչ որ խնդիրներ, ինչ որ բարդություններ կամ զարգացման առատներ։ Եվ վերջապես եկեք լավատեսական, այսպես ասած, մոտեցում ցույց տանք այս հարցին։ Լինում է, որ մարդը հիվանդանում է շաքարախտով։ Դա հիմա շատ տարածված է։ Եվ ողբերգություն դրանից սարքել պետք չի, անգամ եթե երեխայի մոտ է։ Մենք տեսնում ենք, որ ունենք շատ լավ զարգացած էնդոկրինոլոգների, այսպեսի մեր խումբը ձեր, Հայաստանում ունենք շատ լավ մշակված մոտեցումներ, այսինքն այս դիաբետի դպրոցներ, մանրամասնորեն դուք բացատրում եք ինչը ոնց, ինչը չուտենել եւ այլ ամեն ինչը։ Մշտա դիտարկումը գնում եմ մշտական ձեզ մոտ, այսինքն եթե հիվանդը տեսադաշտում է, դուք միշտ գիտեք նրա վիճակը ոնց է եւ այլն, եթե վտանգ չկա, ինձ թվում է այն մարդու մոտ, որը ինքն էլ է գրագետ, որը բժիշկ ունի, որի հետ ինքը առնչվում է, ճիշտ է։ Եվ անգամ ես ձեզ կասեմ, որ հենց շաքարախտը այն հիվանդություններից է, որը վերահսկելի հիվանդություն է դարձել։ Շատ լավ կարելի է ապրել, ամեն ինչից օգտվել եւ այնպես անել, որ այդ հիվանդությունը չանցնի, չափը չանցնի, չանցնեն բարդություններ չլինեն եւ այլն, չէ՞։ Ճիշտ չեմ ասում։ Այսօր շատ շնորհակալություն, սիրելի կոլեգաներ։ Ես կարծում եմ, որ ինչպես դուք մշտադիտարկում եք, մոնիտորինգ եք անում շաքարի մակարդակը արյան մեջ, այնպես էլ ես կմշտադիտարկեմ այս հարցը։ Լուսինե, ձեզ հետ կլինենք կապի մեջ, դուք կասեք, ինչքան են օգտվողները։ Ես կարծում եմ, մի տարուց հետո մենք կունենանք արդեն բավականին մարդ, որոնք անցել են պոմպի։ Մենք կողքից կնայենք, կտեսնենք, մարդիկ գոհ են, գոնչ են, իհարկե աշխարհում ժշկույի դուք գիտեք շատ են օգտագործում արդեն, այս մեթոդը արդեն լավ մտել է, դե մեր մոտ նոր է։ Ամեն մի նոր բան պահանջում է, ունենք։ Մենք արդեն ունենք եւ շատ լավ արդյունքներ։ Ահա, դե շատ լավ է։ Ուրեմն մենք արդեն կարողանանք խոսել օրինակների վրա։ Շնորհակալություն, ստեսություն, հիվանդացեք։